ողջույն։ Ես Տաթևն եմ։ Ես դեռ շատ վաղ տարիքից եմ ծանոթ եղել կուսակցության հետ, բայց արդեն Իրանից Հայաստան հայրենադարձվելուց հետո է, որ ավելի հասուն, ավելի գիտակից տարիքում որոշեցի, որ պետք է միանամ Նաոմին, որովհետև ես այստեղ ունեմ աշխատանք անելու։ Շատ դժվար կլինի մի քանի բառով ու նախադասությամբ բացատրել, թե ինչ է ինձ համար Նաոմը, բայց միևնույն է փորձեմ։ Իմ միութենական 3 տարիների ընթացքում Նաոմը ինձ համար դարձավ այն վայրը, որտեղ դու չես կարող երկար մնալ հուսահատված։ Չեմ կարող հիշել քանի անգամներ եմ ես հուսահատվել, որոշել եմ, որ էլ չեմ կարողանում շարունակեմ, բայց հետո նայել եմ իմ նաոմական ընկերների վճռականությանը ու ընդհանրապես մոռացել եմ իմ հուսահատության մասին։ Միշտ թեյի շուրջ իմ նաոմական ընկերների հետ ամենակաղցր բողոքներն էլ են ունեցել, շատ հուսադրող վերջաբան։ Նաոմի հարկի միջանցքներում նիստերից հետո ոտքի վրայի խոսակցությունների ժամանակ ես հասկանում, որ քո ձեռքերում կա շատ մեծ պատասխանատվություն ու ամենակարևորը, որ քո ընկերները երբեք քեզ մենակ չեն թողելու այդ ճանապարհին։ Մենք միշտ խոսել ենք այդ մեծ ընտանիքի գաղափարի մասին։ Ինձ համար այդ գաղափարը ամրապնդվեց Նաոմում։ Ընտանիք հիմնված փոխադարձ հոգատարության, ընկերության եւ վստահության վրա։ Կապ չունի դու ընկերներից ինչ-որ մեկին ճանաչում ես աշխարհի ինչ-որ ծայրում, թե չէ, միևնույնն է կա այնպես հարազատություն, որը երբեք չի կորելու։ Եվ ինչպես իմ Նաոմում ձեռք բերած իմ շատ մոտիկ ընկերներից մեկը կասեր, Նաոմը մեր սիրած կամ չսիրած մարդիկ չեն։ Նաոմը մեր գաղափարական ընտրությունն է։ Տոնդ շնորհավոր, իմ սիրելի Նաոմ։